Ես ասացի, որ ժամանակներ են գալիս, իրավիճակներ են գալիս, որ մենք ընկնում ենք խնդիրների, դժվարությունների, ինչ որ պրոբլեմների մեջ, եւ երբ որ նայում ենք, տեսնում ենք, որ այլևս դրանից են կողմ ճանապարհ չկա։ Եվ ինչքան որ աջ ու ձախ ենք նայում, բոլոր ճանապարհները փակուղին են դառնում։ Եվ շատ անգամներ այդ իրավիճակում մենք հուսահատվում ենք, հուսալքվում ենք եւ մտածում ենք, վերջ, սա ինվերշն է։ Բայց դե սիրելիս Աստծո մոտ վերջակետ չկա։ Աստված հավիտենականության Աստված է, նրա մոտ մշտական ստորակետից, միջակետից հետո գործողություն կա, որը նա շարունակում է։ Եվ երբ որ դու դրել ես քո իրավիճակների, քո որոշումների, քո նպատակների, քո տեսիկների, ինչ որ մի կետում վերջակետ ես դրել, Տերը ջնջում է դա եւ նորից շարունակում է։ Հալելույա։ Եվ այնպիսի մի իրավիճակ պատահեց հրեա ազգի հետ։ Վստահ եմ ամեն մեկը գիտեք, Աստվածաշնչի ծանոթ եք եւ տեղյակ եք, որ հրեա ժողովուրդը Աստծո կողմից ընտրվեց որպես իր սեփական ժողովուրդ, իր սեփականություն, եւ նրան տված էր ամեն ավտոնությունները Աստծո կողմից, լինելու իրենը, իրենից վայելելու, եւ նրանք պետք է ծառայեն Տիրոջը, վարվեին նրա առաջ, քայլեին նրա հետ, ապրեին Տիրոջ խոստումներով, նրա կանոններով, եւ ի պատասխան սրան նրանք պետք է օրհնվեին ամենակարող Աստծոց։ Եվ Տերը նրանց խոստացավ իրենց իսկ սեփական երկիրը։ Աստծո խոսքն ասում է, որ նա Աբราհամին խոստացավ մի երկիր, որ նրան եւ նրա սերունդներին պիտի տա, որը պետք է լինի առատ կապունեղը գխող երկիր պետք է լինի։ Եվ Աստված սկսած Աբราհամից սկսեց հրեա ժողովրդին տանել այդ ճանապարհով դեպի այդ երկիրը, դեպի այն խոստումը, որ նա խոստացել էր Աբราհամին, Իսահակին եւ Հակոբին։ Բայց երբ որ նայում ենք Աստծո խոսքը ծննդոց գրքի վերջին գլուխներում, տեսնում ենք, որ եկավ մի իրավիճակ, մի ժամանակ, որ Իսրայել ազգը, հրեա ժողովուրդը այդ ճանապարհի վրա դժվարության հանդիպեց։ Ասում են, երկրում սով էր, դժվարություն կար, եւ նրանք վերկացան եւ գնացին դեպի Եգիպտոս։ Եգիպտոսը Աստծո խոսքի մեջ խորհրդանշում է աշխարհը։ Եվ Իսրայել ազգը, Աստծո ժողովուրդը, Աստծո զավակները որոշեցին այն ճանապարհը, որով Աստված նրանց տանում էր դեպի խոսքում, փոխեն այդ ճանապարհը եւ գնան աշխարհ, Եգիպտոս, այնտեղից ապահովություն գտնելու, այնտեղ ապահովություն գտնելու իրանց համար։ Գուցե ասես, խոսքն ասում է, որ Աստված ասեց գնացեք, այո։ Աստված այսօր մեզ է թույլ տալիս իջնել աշխարհ, մտնել աշխարհ, այնտեղ գործեն, որպեսզի ապրենք, չէ՞։ Մենք այս աշխարհում ենք ապրում, թե ոչ։ Աստված չի արգելում Եգիպտոս գնալ։ Աստված արգելում է համակերպվել եւ հարմարվել Եգիպտոսի կյանքին։ Աստված արգելում է միաձուլվել եւ միախառնվել այդ Եգիպտոսին, նմանակվել Եգիպտոսի կյանքին։ Գիտեք, երբ որ նայում ենք ոչ միտեղ Աստվածաշնչում, մինչև Ելից գրքի առաջի խոսքեր, առաջի գլուխը, երբ որ տեսնում ենք, ոչ միտեղ չի ասում, որ Իսրայել ժողովուրդը, որը ուներ Տիրոջից խոստում գնալու ժառանգելու Քանանի երկիրը, այն օրհնված երկիրը, որ Աստված նրանց պիտի տա, Եգիպտոս իջնելուց հետո որևիցե քայլ արեց, հիշելու, որ նրանք ճանապարհ ունեին գնալու։ Հենց սա է վտանգավորը սիրելի Աստծո ժողովուրդ, սիրելի Աստծո զավակ, որ երբ որ մենք գնում ենք աշխարհ, այնտեղ աշխատելու, ապրելու, հարմարվում ենք աշխարհի կյանքին, մոռանալով Աստծո խոստումները։ Գիտեք, գուցե Եգիպտոսում լավ էր, առատ էր, հիանալի էր, հեշտ էր ամեն բան։ Նրանք այլևս կարիք չունեին երկար ճանապարհներ անցնելու, ինչ որ ազգերի հետ պատերազմելու, ինչ որ շոկի, դժվարությունների հանդիպելու, արդեն հարմարվել էին։ Լավ է, ով ոչ թե իրանց չէ խանգարում, իրանց օրվա ապրուստն ունեին, իրանց հոտերը առոտ ունեին, խնդիր չունեին, և նրանք հարմարվել էին այդ իրավիճակին։ Բայց վտանգը կայանում էր նրանում, որ Աստված ուներ նրանց ավելին խոստացված։ Այսօր ինձ և քեզ Աստված ունի ավելին խոստացված։ Ամեն։ Նա ունի մեզ խոստացված հավիտենական կյանքը և երկնքի թագավորությունը։ Ոչ թե այս աշխարհի թագավորությունը եւ այս աշխարհի կյանքը, օրհնությունները,
այն երկնքի թագավորությունը եւ երկնային օրհնությունները։ Եվ գիտեք, ցավոք սրտի շատ անգամներ Աստծո զավակներն են որոշում են այսօր էլ գնալ աշխարհ։ Մտնում են այդ աշխարհ եւ տարվում են աշխարհի ամեն հաճույքներով, աշխարհի ամեն զբաղմունքներով, մոռանալով այն խոստումների մասին, որ Աստված երկրից է նրանց կյանքի համար խոսել։ Քանիսները դունեք դիոջից խոստում, ձեր անձնական կյանքի համար, ձեր իսկ անձի համար, ձեր իսկ նպատակների համար, ձեր իսկ ծառայության համար։ Եթե պես այդ խոստումը կուզեմ այսօր մի պահ մտապահես, հիշես դա, վերհիշես այդ ամենը, ինչ որ Աստված ասել է։ Եվ Իսրայելը գնաց այդ ճանապարհով, մնաց Եգիպտոսում, եւ երբ որ կարդում ենք Ելից գրքի առաջին գլուխները, արդեն տեսնում են 11-րդ խոսքից, հետևյալն ասում, նրա համար գործավարներ դրին նրանց վրա, երբ որ Եգիպտոսում ինչ որ բան փոփոխվեց։ Գիտեք, աշխարհը ի սկզբանե մեզ գրկաբաց ընդունում է, սմարի, լավա, արի վայելի, բայց երբ որ տեսնում է, որ դու արդեն զորանում ես, ինքը սկսում է քո վրա ձեռք դնել, որովհետև իրան ձեռք չի տալիս քո զորանալը, քո ուժեղանալը, քո հարստանալը, քո աճելը, որովհետև դու կարող ես այն ինչ որ ձեռք ես բերել, դա օգտագործել Աստծո արքայության համար, եւ նա չի ուզում, որ դու իրանից օգտվելով Աստծո արքայության մեջ ավելի զորավոր լինես։ Եվ սկսում է իր թաթը դնել քո վրա, որպեսզի ճնշի քեզ, որպեսզի քեզ ստիպի դու միշտ իրանը լինել։ Եվ Աստծո խոսքն ասում է 11-րդ գլուխ առաջին խոսքից, ասում է, դրա համար նրանց վրա գործավարներ դրեցին, որ չարչարեն նրանց իրաստաներ գործերով, եւ չտեմարանի քաղաքներ շինեցին Փարավոնի համար։ Եվ 14-րդ խոսքը, եւ ասում են, նրանք այդ գործավարները նրանց կյանքը դառնացնում էին ծանր ծառայությամբ, կավով եւ աղյուսով եւ դաշտի ամեն գործերով, ինչ ծառայություն է, որ նրանց անել էին տալիս, բռնությամբ էր տալին։ Գիտեք, այսօր շատ անգամներ աշխարհը եւ աշխարհի գործավարները, հատկապես երբ որ իմանում են, որ դու հավատքի մարդ ես, քեզ ազատություն չեն տալիս ազատությամբ աշխատելու, գործելու, նրանք փորձում են իրանց կամքը թելադրել քեզ։ Ինչի համար? Որովհետև սատանան չի ուզում, որ դու ազատ Աստծուն պաշտես։ Եվ այս գործավարներն են, նրանք լավ գիտեն, որ Իսրայելը Աստծո ժողովուրդն է, Իսրայելազգը պատկանում է Աստծուն, եւ դրա համար սկսեցին նրանց ճնշել, նրանց դառնությամբ, դժվարությամբ պատեցին, եւ թույլ չեն տալիս, ասում են, ամեն ինչ գործ, որ անել են տալիս, բռնությամբ էին անել, ստիպելով, զորով։ Եվ հենց այս իրավիճակի մեջ է, որ մենք տեսնում ենք Աստծո ժողովրդի աղաղակը բարձրացավ դեպի Աստված։ Ինչ է կարծում, մինչև այդ Աստծո լսելիքները փակ էր, չգիտեր, չէր լսում, տեղյակ չէր ինչ ակատարվում, բայց տեղ երեք կետի պիտի անդրադառնան, որ Աստված մեզ որպես իր զավակներ որդորում է այսպես վարվելու, որովհետև նա մեր համար ամեն մեկիս համար նպատակ ունի։ Եվ նախքան այդ կետերին կանրադառնամ, Աստծո խոսքի մեջ մի հրաշալի համար կա, որ Պողոս առաքյալը իր աշակերտին, իր գործակցին Տիմոթեոսին այս խոսքերով որդորում է։ Առաջին Տիմոթեոս 6-րդ գլուխ 8-րդ համարից, բայց եթե կերակուր և հագուստ ունեք, նրանցով բավականացեք, իսկ նրանք, որ կամելուն են հարստանալ փորձության և որոգայքի և շատ անմիտ վնասակար ցանկությունների մեջ են ընկնում, որը ընկղմում է մարդկանց սատկացումի և կորուստի մեջ, որովհետև արծաթասիրությունը ամեն չարիքների արմատն է, որին մի քանիսը անձնատուր լինելով հավատքից մոլորվեցին և իրանց անձերը շատ ցավերով խոցեցին։ Գիտեք, Աստված չի արգելում մեզ աշխատելու և մեր օրվա կարիքը լրացնելու,
որովհետև Աստծո խոսքը հենց ինքն ասում է, դու քո ձեռքի աշխատանքից պիտի օրհնվես։ Եվ Աստված չի արգելում մեզ աշխատել այս երկրի մեջ, այս երկրի վրա։ Եվ չի ասում, ոտքդ ոտքիդ կցած նստիր, թախտին, սպասիր, բախտին։ Աստված մեզ տվել է իմաստություն, կարողություն աշխատելու, բայց ստեղ խոսքը Տիմոթեոսին ուղղված ասում է, եթե ունես այն բավարար պաշարը, որով կարող ես ապրել եւ գողություն հայտնել Տիրոջը, բավարարվիր դրա մեջ եւ մի ձգտիր ավելին, որը քեզ կարող է տանել այս խնդիրներին, որովհետեւ ասում է, արծաթասիրությունը ամեն մեղքերի արմատն է։ Եվ շարունակությունը, որ արդեն ուղղված է Աստծո զավակին, ասում է, բայց դու ով Աստծո մարդ, դու Աստծո մարդ ես, ամեն, կարող ես քո անունը տալ եւ ասել, բայց դու ով Արթուր, փախիր սրանցից։ Այնինչը որ Աստծուց չի, այնինչը որ քեզ Աստծո խոստումներից եւ Աստծո նպատակներից կտրում է, հեռացնում է, փախիր դրանից։ Դա կլինի ֆինանսը, դա կլինի սխալ միջավայրերը, դա կլինի սխալ զբաղմունքները, այդ ամենից փախիր եւ հետևիր արդարության, աստվածաշնության, հավատքի, սիրուն, ամբերությանը եւ հեսությանը։ Մի քանի հրաշալի հատկանիշներ ա տալիս, որը նույնպես Պողոս Առաքյալը Գաղատիայի թշուն գրում ա, որ այս հատկանիշները սրան Սուրբ Հոգուց տրված հատկանիշներ են մեզ, Սուրբ Հոգու պատողներն են։ Եվ Աստծո խոսքը մեզ հորդորում ա, այն ամենը, ինչ որ Աստծո ներկայությունից եւ Աստծո ճանապարհներից քեզ հեռու է տանում եւ դրանք քեզ տանում են քերության եւ սաստիկ դժվար կարգավիճակի, ասմա դու դրանից ուղղակի հեռու փախիր եւ հետեւիր հոգու պատողներին։ Թույլ տուր Աստծո հոգին քո կյանքի մեջ գործի եւ իր պատողները քո կյանքի մեջ ավելի առատանան, քան թե այս աշխարհի կորստական ցանկացած նյութական բան։ Ամեն։ Ամեն։ Թող այս փոքրիկի հավատքի նման լինի ամեն մեկիս։ Եվ շարունակությունը 12-րդ խոսքում Պողոս ասում է. «Հավատքի բարի պատերազմը պատերազմիր»։ Այսինքն այն նպատակը, այն ինչի համար որ դու կանչվել ես եւ Աստված կանչել է եւ դրա մեջ դու հավատք ես ընծայել եւ ասել ես Տիրոջը այո եւ ամեն, ասում է, դրա համար պատերազմ մղիր։ Այն խոստումները, որ Աստված քեզ տվել է, դրա համար պատերազմ մղիր։ Մի վախիր ոչ սովից, ոչ չորությունից, ոչ մանապատի տապից, ամեն բան, ամեն իրավիճակում դու պատերազմ մղիր, որպեսզի այն խոստումները, որ Աստված քեզ տվել է, հասնես դրանց։ Որովհետև Աստծո խոսքն ասում է, արքայությունը տրվում է ուժով, չէ՞։ Սա Հովանեսից հետո ամեն մեկը ուժով պիտի վարվի, այդ արքայությանը հասնի։ Եվ մենք պետք է պատերազմենք, պատերազմը ունենք բարի հավատքի պատերազմը, ոչ թե նախանձի չարական պատերազմներ, մարդու դեմ, անձի դեմ, որովհետև նույն Պողոս Առաքյալն ասում է, մեր պատերազմը որևից է մարմնի եւ արյան դեմ չի, մեր պատերազմը չար ուժերի դեմ է, այն ուժերի, որ փորձում են մեզ գերության եւ ստրկության մեջ գցել եւ պահել դրա մեջ։ Մենք հենց այդ իրավիճակների, այդ հոգիների դեմ պիտի պատերազմենք, որպեսզի դուրս գանք նրանց լծիվ, նրանց չարչարանքներից եւ գնանք այն ճանապարով, որով Աստված մեզ կանչել եւ տանում էր։ Ինչքան էլ ուզում այդ ճանապարհը նեղ լինի եւ դժվար լինի, Հիսուսն ասեց՝ «Նեղա ճանապարհը», բայց նրա ընթացքը եւ վերջը հավիտենական կյանքն է։ Այդ ճանապարհը մեզ տանում է հավիտենական կյանք, որը Քրիստոս բացեց մեզ համար։ Ամեն։ Եվ Տիմոթեոսը ասում է, այդ պատերազմը մղիր եւ բռնիր հավիտենական կյանքը, որի մեջ կանչվեցիր եւ դավանեցիր բարի դավանությունը շատ վկաների առաջ։ Աստծո խոսքը ինձ եւ քեզ քաջալերում է, պատերազմիր եւ այն ինչ որ Աստված քեզ խոստացել է, դրանից ամուր բռնիր։ Մի մոռացիր, երբեք մի մոռացիր այն խոստումները, որ Աստված տվել է, անկախ իրավիճակներից։ Դրանք քո աչքի առաջ երևում են, դրանք քո մտածելակերպով, քո հասկացողությամբ, քո պատկերացմամբ քեզ հասանելի են, թե ոչ, Աստված խոստացել է, նա պիտի կատարի։ Եվ Աստված խոստացել է Իսրայել ժողովրդին,
տանելու խոսմունքի երկիրը, քանանը մեղ ու կապտխող երկիրը, աստված ինձ եւ քեզ խոստացել է հավիտենական կյանքը, երկնային Երուսաղեմը, եւ անկախ ամեն ինչից նա կարող է քեզ տանել, եթե դու գնաս այդ ճանապարհով։ Գիտեք, աստված բռնապետ չի եւ նա ոչ մեկից վրձից չի բռնում եւ տանում հասցնում մի կետի։ Նա քեզ ասում է, սիրելի Սապակս, սա է ճանապարհը, դու պետք է պատերազմ մղելով քայլես առաջ։ Ես քո արջևից գնում եմ։ Գիտեք, երբ որ Իսրայելը ահաղակեց Եղիսկի 3-րդ գլխում, Աստծո խոսքը հետևյալն է ասում։ 7-րդ խոսքից պիտի կարդամ։ Աստծո խոսքը Մովսեսին հետևյալը եղավ, երբ որ Մովսեսը բարձացավ լեռը, Աստծո ներկայության մեջ տեսավ մորենին այրվում էր եւ չէր վերջանում, որոշեց գնալ տեսնի ինչ է կատարվում, եւ երբ որ հասավ այնտեղ, Աստված սկսեց Մովսեսի հետ խոսալ, եւ նրա խոսքը հետեւյալն էր. Եւ Եհովան ասեց. իրականում տեսա իմ ժողովրդի չարչարանքները, եւ որ Եգիպտոսումն է և գործավարների պատճառով նրանց աղաղակը լսեցի, որովհետև նրանց նեղությունները իմացան։ Աստծո խոսքը 3 բան ասում։ Աստված լսեց, Աստված տեսավ, և Աստված գիտեր այդ ամենը։ Եվ ինչ ասում Աստծո խոսքը, նա գիտի, նա լսել է, նա տեսել է։ Եվ այսօր այդ Աստվածը լսում է, տեսնում է, եւ նա գիտի քո կարգավիճակը, քո իրավիճակները, թե դու ինչ ճանապարհով եւ ինչ դժվարության մեջ ես։ Գիտեք, միգուցե Իսրայելը այս կարգավիճակում մտածում էր, որ Աստված այլևս չկա, գոյություն չունի, որովհետեւ արդեն ահագին սերունդներ էին անցել, Աբราհամը արդեն չկար, Իսահակը արդեն չկար, եւ եկել էր մի իրավիճակ, որ այն հայրերը, որոնց Աստված խոստումք էր տվել, նրանք չկային եւ նրանց հորդորող քաջալերով չկար, Աստծո հրաշքների մասին այլևս պատմող չկար, որ Աստված ինչ հրաշքներ անում իր ազավակների կյանքում։ Միգուցե այսօր էլ քեզ համար դրանք արդեն ֆանտաստիկայի ժանրի մեջ են թվում, երբ որ լսում ես ինչ որ մեկերի վկայությունները, ասում ես, բա եթե Աստված կա, ինչի իմ կյանքի մեջ էլ չի գործում։ Ուզում եմ իմ կյանքից մի օրինակ պատմել, մի ժամանակահատված, որի մեջ ես եղա եւ նմանատիպ մտքեր ես եմ ունեցել։ Ես երևի կլինեի 14-15 տարեկան, պատանի տարիքում էի, եւ այդ ժամանակ եկեղեցական խառնաշփոթություններ կար հարանվանությունների մեջ եւ բաժանումներ կար, եւ դրանք կարծես իմ պատանեկան այդ բաների մեջ, խառնաշփոթումների մեջ եղան նաեւ մի խթան, որ ես Աստծուց հեռանայի։ Եվ իմ մեջ մի որոշում կար, որ եթե եկեղեցում նման իրավիճակներ կա, եթե Աստծո ներկայության մեջ, Աստծո տան մեջ նման խառնաշփոթներ կան, ինչ գործ ունեմ այնտեղ, նույն բան աշխարհում էլ կա։ Այնտեղ գոնե ինձ ավելի լավ ընդունելություն կա։ Պատանեկան մտածելակերպ, պատանեկան որոշում, եւ ես որոշել էի Աստծուց հեռանալ, եկեղեցի չգնալ այլևս։ Եվ երկար ժամանակներ, մոտ 3-4 տարի ընթանապես Սուրբ Գիրք չէի բացել, աղոթք չէի արել եւ եկեղեցի չէի հաճախել։ Եվ ես վստահ եմ, որ իմ մայրը այդ ժամանակահատվածում հավատարիմ կերպով աղոթել է ինձ համար, որովհետև մեկ անգամ ես տեսիլքում տեսել եմ, թե ինչպես մի հատ ձեռք, որ անընդհատ երկինք պարզված աղոթում էր ինձ համար։ Վստահ եմ, դա իմ ծնողների, իմ ծնողի աղոթքն է եղել դեպի առաստված, որ ես հետ դառնամ այդ ճանապարհից։ Եվ մեկ օր ես այսպիսի մի հատ արտահայտություն ունեցի. Դու այլևս չկաս։ Ես չեմ հավատում, որ դու գաս։ Եթե դու գաս, ինչու է իմ կյանքում այսպես։ Գիտեք, չգիտեմ, քանիսները դեք տեղյակ, քանիսները ոչ, ես Մանուկ հասակում կործրել եմ իմ հորը, և
նաև այդ բողոք կար Աստծո առաջ։ Եվ ես մեկ օր Աստծո առաջ կանգնեցի, այդ ամեն բողոքներս բերեցի եւ ասեցի՝ դու չկաս, եթե դու կաս, ինչի այսպես։ Եթե դու կաս, խոսիր ինձ հետ։ Եվ մի մղուն իմ ներսից, որ ինձ տարավ Աստծո խոսքը բացելու, գիրքը բացելու։ Եվ այդ ժամանակ մայրս ինձ որդորում էր, հաջալերում էր, որ եկեղեցի հաճախեմ, և այնտեղ ավետարանական եկեղեցիներից մեկի պատասխանատու ծառայող կար, և մայրս նրա հետ ծանոթացրեց, մտերիմ էինք ընտանիքներով, և ես սկսեցի այդ անձնավորության հետ այդ օրվի հետ շփվել, և նա էլ հաջալերում էր Աստծո խոսքը կարդալ։ Եվ մեկ օր ես բացեցի Աստծո խոսքը այդ վիճակի մեջ, և երբ որ բացեցի առաջին համարը, որ ես սկսեցի ընթերցել, դա Երեմիայի 33-րդ գլուխ 3-րդ համարն էր։ Եվ այդ համարի մեջ Աստծո խոսքն ասում է. «Կանչիր ինձ, և ես պիտի պատասխանեմ քեզ»։ Դիտեք, ես հասկացա մի բան, որ ես այնքան ժամանակ չեմ կանչել նրան, դրա համար նա չի խոսել ինձ հետ։ Այդքան ժամանակ ես տարված եմ ելել ուրիշ բաներով, դրա համար Աստծո ձեռքը, Աստծո միջամտությունը չեմ տեսել իմ կյանքի մեջ։ Եվ ես հենց այդ պահին որոշում կայացրեցի, ասի, եթե այս խոսքերը իրական են, եթե այս խոսքերը ճշմարտություն են, որ դու գրել ես այս գրքի մեջ, ես հիմա քեզ կանչում եմ, փոխիր իմ կյանքը։ Եվ եթե տեսնում եք, այսօր իմ կյանքը փոխված է, ես նրա առաջ եմ կանգնած։ Այդ օրվանից սկսած ես ամեն օր հաճախել եմ եկեղեցի։ Այդ օրվանից սկսած ես մշտական Աստծո խոսքը կարդում եմ։ Այդ օրվանից սկսած ես ծառայում եմ նրան։ Իմ կյանքի մեջ ճիշտ է, ելևէջներ եղել են տարբեր իրավիճակների, տարբեր ժամանակների մեջ, բայց ես երբ ամեն իրավիճակում երբ որ տեսել եմ այդ խնդիրները իմ առաջ բարձացել են և դրանք փորձում են նույնպես ինձ նորից գերության տանել և պահել իրանց շղթաների մեջ, ես ասում եմ, Տեր, ես կանչում եմ քեզ։ Եվ դիտեք, սիրելի Աստծո ժողովուրդ, երբ որ դու կանչում ես Տիրոջը, նա դիտի լսել, որովհետև նա տեսնում է և նա դիտի քո ամեն իրավիճակները և նա պատրաստ է պատասխանել քեզ, որովհետև ասում է, երբ որ դու ինձ կանչես, ես պիտի պատասխանեմ, որովհետև ես քո համար նպատակներ ունեմ և ես քո համար ծրագիր ունեմ և ես քո համար պատրաստած ճանապարհ ունեմ, որով քեզ տանում էի, մի գուցե դու մի ժամանակ դուրս ես եկել, բայց ես կարող եմ նորից քեզ վերադարձնել այդ ճանապարհը և քո առջևից գնալ։ Եվ երբ որ Իսրայելը աղաղակեց, նրանց ձայնը բարձացավ, Աստծո խոսքն ասում է. Աստված լսեց և մարդ բարձացրեց, որը նրանց պիտի հաներ այդ իրավիճակից։ Գիտես, սիրելիս, աղաղակիր Տիրոջը, Աստված ունի մարդիկ, ովքեր կարող են քեզ առաջնորդել քո ճանապարհների մեջ, ովքեր կարող են քո կողքին կանգնել և քո հետ քայլել այդ ճանապարհին, մինչև որ քեզ հասցնեն այդ խոստումներին, այդ խոստումների իրականացմանը։ Եվ ուզում եմ քեզ վստահեցնել, բացի այդ մարդկանցից Աստված ինքը քո առջևից պիտի քայլեր։ Իսրայելը երբ որ դուրս եկավ, Աստծո խոսքը հետևյալն ասում, ասում է, Աստծո ներկայությունը ամպի և կրակիսյունով ամեն ժամանակ գիշեր քեծել է նրանց առաջնորդում էր, նրանց առջևից և հետևից պաշտպանելով։ Գիտես, սիրելի Աստծո զավակ, Աստված քեզ միշտ պաշտպանելու է, անկախ իրավիճակներից։ Գուցե եթե դու դուրս գաս, փորձ կատարես այդ իրավիճակներից, այդ դժվարություններից, քայլ կատարելու դուրս գալու, այդ կապանքներից ազատվելու, այդ ցանկություններից ազատվելու, այդ սխալ որոշումներից, սխալ մտքերից, սխալ գործողություններից դուրս գալու, բայց ուզեմ քեզ մի բան զգուշացնել. աշխարհը չի համակերպվում դրան, նա չի ուզում, որ դու իրանից հեռանաս։ Եվ երբ որ Իսրայելը դուրս էր գալիս, ասում են Եգիպտոսը և Եգիպտոսի թագավորը տեսան, թե ինչ արեցին, ինչ փորձեցին, և ասպանորոշեցին հետապնդել նրանց նորից հետ վերադարձնելու։ Եվ հենց այդ ժամանակ էր, որ Աստված ճեղկեց նրանց առջևից ծովը, հենց այդ ժամանակ էր, որ թշնամու զորությունները խորտակեց ծովի մեջ, և նրանց ամեն իրավիճակում առաջնորդում էր անապատի միջով, դժվարության, չորության միջոցով տանում էր, և Աստծո խոսքն ասում է նրան, երբևիցե հագուստի, կոշիկի և ուտելիքի կարիք չունեցան։
թեև տարբեր իրավիճակների մեջ իրանց մարդկայինը բարձրացնում, բարձրանում էր նորից բողոքներ էին բարձրացնում տիրոջը եւ ասում էին լավ էր Եգիպտոսի սողն ու սխտորը քան այստեղ սովամահ լինելը, բայց հենց այդ ժամանակ Աստված իր զորավոր ձեռքը ցույց էր տալիս, նա իր զորավոր ձեռքը ցույց տվեց Եգիպտոսի վրա նրանց կարգեր ու զորավորները կործանելով, եւ նա կարող այսօր քո կյանքի մեջ ցույց տալ իր զորավոր ձեռքը քո կյանքում ցանկացած թշնամու բարձրացած զորություն կործանելով, քո կյանքում կործանելով ցանկացած մահվան իշխանությունը, քո կյանքում կործանելու ցանկացած սխալ սովորույթների զորությունը եւ իշխանությունը, քո կյանքում նա կարող է կործանել ամեն տեսակ հիվանդությունը, ուղղակի կանչի նա։ Առաջի բանը, որ մենք կարիք ունենք անելու, դա պետք է կանչենք նրան, նրա անունը պիտի բարձրացնենք։ Եվ երկրորդ բանը, որ մենք տեսնում ենք Աստծո խոսքի մեջ, որ ասում է հետևյալն է, երրորդ գլուխ 13-րդ խոսքում Մովսեսը Աստուծառան ասում է, երբ որ ես գնամ քո ժողովրդի մոտ, ի՞նչ ասեմ, ո՞վ ինձ ուղարկի։ Եվ Աստված մի խոսք ասում է, ասա, որ ես եմ, որ եմ ուղարկել քեզ։ Ի՞նչ ասա նշանակում։ Ես այն Աստվածն եմ, որ եղել եմ ձեր հայրերի ժամանակ, եւ ես չեմ փոփոխվել։ Եվ հենց այդ նույն Աստվածը, որ քո հայրերին խոստում էր տվել, որ պիտի իրականացնի նրանց կյանքում, հենց այդ նույն Աստվածը այսօր եկել է ձեզ այցելություն անել։ Եվ սիրելի Աստծո զավակ, ես եմ, որեմը այսօր է եկել քո կյանքի մեջ գործելու։ Եվ նրա գործելակերպը չի փոփոխվել։ Նա ունի զորությունը, նա ունի իշխանությունը, եւ նա ինչպես Եգիպտոսին հանեց, կներեք Իսրայելին հանեց Եգիպտոսի գերությունից, նրանց կապանքներից, նրանց չարչարանքներից եւ տարավ դեպի այն հրաշալի երկիրը, որ նրանց հայրերին էր խոստացել։ Գիտեք, մեր հայրերն ունեն խոստումներ բազմաթիվ, եւ այդ խոստումները սերնդեսերուն փոխանցվել են մեզ։ Մեր հոգեոր հայրերը մեզ փոխանցել են օրհնություններ, խոստումներ, որ Աստված տվել է նրանց, եւ այդ խոստումները նաեւ պատկանում են մեզ։ Որպես եկեղեցի մենք ունենք խոստում մեր ավակ ծառայողներից, ունենք օրհնություններ, որ նրանք փոխանցել են, եւ մենք կարիք ունենք գնալու այդ օրհնություններին, մենք կարիք ունենք գնալու դեպի այդ խոստումները։ Եվ Աստված նորից մեզ խոսում է, ես եմ, որ նրանց հետ էի, եւ ես եմ, որ հիմա ձեզ հետ եմ։ Եվ նա կարող է այսօր մեզ էլ տանել դեպի այդ խոստումների իրականացումը, եթե միայն նրան ասենք այո։ Եթե նրան ասեն, ուզում ենք դեր, մենք ուզում ենք դա, մենք չենք հրաժարվում, մեզ ավելի հետաքրքրում է դա, քան աշխարհում ցանկացած օրհնություն, ցանկացած բարգավաճում, ցանկացած հրաշալի բաներ, որ կարող է աշխարհը մեզ խոստանալ եւ ցույց տալ եւ առաջարկել։ Բայց գիտեք, դրանք կորստական են, իսկ այն, ինչ որ Աստված խոստանում է մեզ, ինչ որ Աստված մեզ համար պատրաստել է, դրանք հավիտենական են եւ հավիտենական արժեք ունեն։ Նրանց արժեքը երբեք չի ցածրանում։ Եթե այսօր աշխարհի մեջ բնակարանների, մեքենաների, ոսկու, տարբեր տեսակ ամեն արժիքների գները տարբեր ձևերով փոփոխվում, բարձրանում, միշտում, չգիտեմ, կորչում է, ի՞նչ է լինում, շենքեր են կորչում, չէ՞, պետություններ են ավիրվում, քաղաքներ, բայց Աստծո արքայության մեջ նրա արժեքը երբևից է չի ցածրանում, չի կորչում, եւ որևից է բան չի կարող արքայության մեջ քո ունեցած բնակարանը վերացնել, որովհետեւ նրան պատրաստողը եւ պահողը ամենակարող Աստվածն է։ Եվ երրորդ բանը, որ ավելի երկրորդ կետի մեջ տեսնում ենք, ասում է, ասեց, որ ես եմ, որեմ նա ձեզ ուղարկել։ Եվ երկրորդ բանը, որ Աստծո զավակը կարիք ունի անելու, նա պիտի արձագանքի այս խոստման, այս խոսքին, այս պատգամին։ Ես եւ դու կարիք ունենք Աստծուց հնչած, Աստծո բերանից հնչած պատգամներին արձագանքելու։ Եվ երբ որ նայում ենք Աստծո խոսքի մեջ, տեսնում ենք, որ Աստված ասում է, երբ որ դու գնաս նրանց կասես, նրանք կընդունեն։
եթե չեմ սխալվում 4 գլուխ արդեն ինձ վերածվում մեջ դերերը կորցրեցի որտեղ եմ ասել 4 գլխի մեջ ա ասում եմ երբ որ դու գնաս նրանց խոսես նրանք պիտի հավատան ժողովրդի վերջի համարն է ասում եւ երբ որ Մովսեսը խոսեց Իսրայելի ժողովրդի հետ Եգիպտոսում ասում եւ ժողովուրդը հավատաց եւ լսեցին թե Աստված այցելություն է արել Իսրայելի որդիներին եւ թե նրանց նեղությունները տեսել է եւ խոնարհվեցին եւ երկրպագություն արեցին հենց այդ առաջի քայլը որ նրանք արեցին նրանք կանչեցին Տիրոջ անունը եւ երբ որ կանչեցին Աստծո խոսքը Եսայա մարգարեի շունթերով ասում է Աստծո ականջը նրա լսելիքները չի ծանրացել քո աղաղակը քո արցակած ձայնը նրա անունը կանչել է լսելուց եւ դրա համար երբ որ Իսրայելը աղաղակեց Աստված ասում է լսեց եւ նա պատգամ ուղարկեց որ ես եմ որ եմ եւ եկել եմ ձեզ օգնելու Ես տեսել եմ ձեր նեղությունը եւ դժվարությունը եւ եկել եմ ձեզ ազատելու դրանից, երբ որ Աստծո զավակը ընդունում է այս խոսքերը, որ Աստված եկել է իր կյանքի մեջ միջամտելու եւ նա ունի իրավունքը իշխանությունը եւ զորությունը դա կատարելու, երբ որ հավատք անցայում այս ամենին, Աստված սկսում է գործել։ Հենց այս իրավիճակի մեջ է, երբ որ նրանք հավատացին եւ ասում են խոնարհվեցին եւ երկրպագեցին Տիրոջը, արդեն հաջորդ գլխից մենք տեսնում ենք, որ Մովսեսը Ահարոնի հետ մտնում է Փարավոնի մոտ, մի քանի գլուխներ տարբեր իրավիճակներով Աստված իր զորավոր ձեռքը ցույց է տալիս եւ ազատում է Իսրայելին Եգիպտոսից։ Եվ վերջի բանը, որ կուզեմ ասեմ եւ աղոթեմ, հետեւյալն է, որը ավելի շատ ոչ թե պայմանը որ պետք է մենք անենք այլ նպատակա հետապնդում Աստծո մեզ ազատելու մեզ այդ գերությունից դուրս բերելու միակ եւ կարեւորագույն նպատակը հետեւյալն է որ մենք պաշենք իրան 8-րդ գլուխ եւ մի քանի գլուխներում երբ որ Իսրայելի ժողովուրդը Մովսեսը մտավ Փարավոնի մոտ եւ ասեց Արցակիր իմ ժողովուրդը միակ նպատակը որ նա բերում է Փարավոնի առաջ, որը Աստծո նպատակն էր եւ Աստված հենց դրա համար Իսրայելին դիտի հաներ, հետեւյալն է, որպեսզի իմ ժողովուրդը պաշտի ինձ։ Գիտեք, մարդը դժվարության, նեղության, հոգսերի կապանքների մեջ դժվարանում է Աստծուն պաշտի, դրա համար Աստված նրան ազատում է այդ կապանքներից, այդ հոգսերից, դժվարություններից եւ ասում է՝ դու այլևս ազատ ես, արի եւ պաշտի ինձ։ Որովհետեւ նա արժանի է ամեն պաշտամունքի, որովհետեւ նա արժանի է մեր ամեն մտածմունքներից վեր իրան պաշտելու, որովհետեւ նա ամենակարող Աստված է, նա Սուրբ է, միակն է եւ անկրկնելի է։ Եվ նա է քեզ ստեղծողը, քո արարիչը եւ որպես այդպեսին դու պարտավոր ես նրան պաշտելու։ Եվ Աստծո խոսքը ասում է՝ «Արցակիր իմ ժողովուրդը, որպեսզի նրան ինձ պաշտեն»։ Այսօր Աստծո խոսքը քո կյանքի վրա հետեւյալն է՝ քո դժվարությունների, նեղությունների, քո չպատասխանված հարցերի, հարցականների վրա հետեւյալն է՝ «Ես ազատում եմ քեզ պաշտից»։ Գիտես, երբ որ դու սկսես պաշտել, անկախ ամեն իրավիճակից ինքստինքյան քո կապանքները քեզանից կհեռանան։ Երբ որ դու սկսում ես Տիրոջը պաշտել, Սատանան տեսնում է, որ ինքը պարտված է, ինքն այլևս անելի չունի, որովհետև իր ներկայությամբ դու սկսում ես Տիրոջը պաշտել։ Ու երբ որ դու Տիրոջը պաշտում ես, Տիրոջ ներկայությունն է գալիս քո կյանքի մեջ, եւ նա չի կարող Տիրոջ ներկայության մեջ մնալ։ Ամեն։ Եվ վերջում կուզեմ կարդամ նորից Տիմոթեոսին ուղղված մեկ այլ համար, որ Պողոս Առաքյալը հորդորում է։ Երկրորդ Տիմոթեոս արդեն, երկրորդ ուղերձում Պողոս Առաքյալի, 4 գլուխ 17-րդ և 18-րդ խոսքերն է։ Պողոս Առաքյալը հետևյալն ասում ասում է, երբ որ ինքը բանդարված էր, 16-րդ խոսքում ասում է, «Աճանում առաջին անգամ պատասխաններից ոչ ոք չկաննեց իմ կողքը, այլ ամենքը ինձ թողեցին եւ հեռացան»։ Եվ ասում է, «Թող դա դրանց չհամարվի»։
Ես նրանց դեմ ոչինչ չունեմ։ Գիտես, սիրելիներ, ես այսօր կարող եմ քո կյանքում մարդիկ լինեն, ովքեր որ քո դժվարության ժամանակ քեզանից կհեռանան։ Եվ չեն կամենա քո կողքին կանգնել օգնելու։ Բայց ես այնքան եմ սիրում Աստծո խոսքի մեջ այս բայցերը, իսկերը, որ ասում 17-րդ խոսքը, ասում է, իսկ Տերը իմ մոտ կանգնեց։ Գիտեք, երբ որ Աստծո խոսքն ասում, անգամ եթե քո հայրը ու մայրը, որ քո կյանքում ամենաթանկագիններն են, որոնք քեզ կյանք են պարգևել, եւ դու նրանցն ես, եւ ամենաառաջին հարազատները նրանք են, Աստծո խոսքն ասում է, եթե անգամ նրանք քեզ թողնեն, ես քեզ չեմ թողնի։ Եվ Պողոս առաքյալի կյանքի մեջ հետեւյալը եղավ, Պողոսն ասում է, շատերը իմ կողքից աճանում, երբ որ ես դժվարության մեջ էի կանգնած, երբ որ ես անբավարարում էի, իմ կողքից շատերը գնացին, իսկ Տերը ասում է, իմ կողքին կանգնեց։ Որքան զորավոր է, որ ոչ թե մարդն է քո կողքին կանգնում, այլ ամենակարող Աստվածն է քո կողքին կանգնում։ Որովհետև մարդը կարող է պարտվի, բայց Աստված երբեք չի պարտվում։ Նա հաղթանակած Աստված է, նա հաղթող Աստված է, եւ նա կարող է քո կյանքի ամեն իրավիճակի մեջ հաղթություն բերի։ Եվ երբ որ Տերը կանգնում է, Սաբոսերքուն ասում է, եթե Աստված մեր կողքն է, ով է մեզ հակառակը։ Պողոսն էլ ասում, չէ՞, նմայն արդարայնությունը ասում է, եթե Աստված մեր մոտ մեզ հետ է, ով կարող է մեզ հակառակվել, ով կարող է մեզ դեմ ինչ-որ բան գործել։ Եվ Պողոսը Տիմոթեոսին ասում է, Աստված իմ կողքին կանգնեց եւ զորացրեց ինձ։ Ասա Տեր, ուզում եմ իմ կողքին կանգնես եւ զորացնես ինձ։ Զորացրեց ինձ, որ ինձանով քարոզությունը հաստատվի։ Աստծո նպատակն է իր ավետարանի խոսքը զորությունով, քո շուրթերով, քո կյանքով հաստատի, որ նա իրական Աստված է, որ նա քո կյանքում գործում է, և որ շատերը տեսնեն, որ դու ասում ես, ես Աստծո զավակ եմ, ինչ է նշանակում Աստծո զավակին։ Եվ շարունակությունն ասում է, որ բոլոր հեթանոսները լսեն, և ես ազատվեցի առուծի բերանից էլ։ Մի գուցե Պողոսին գծել էին առուծների գուբը, չգիտեմ, կամ Արենայում ինչ-որ մի տեղ, ասում է, և ես առուծի բերանից էլ ազատվեցի։ Եվ շարունակությունը ասում է, և կփրկի ինձ Տերը ամեն չար բանից։ Ասա ամեն չար բանից։ Ամեն չար բանից Աստված քեզ կփրկի։ Ոչ թե մեկ հիվանդությունից կամ մեկ դժվարությունից, մեկ նեղությունից, այլ ամեն բանից։ Ամեն չար բանից Աստված կարող է քեզ փրկել։ Ուղղակի ինձ հետ քեզ մնում է կանչել նրան։ Եվ լսել նրա պատգամը, հնազանդվել նրան։ Եվ խոնարհվելով երկրպագել նրան։ Ամեն։ Ամեն։ Կուզեմ կանգնենք ոտքի Աստծո առաջ եւ հաղորդենք մեր ամենակարող Աստծուն։ Սաբոսերքում մի հրաշալի հորդոր է տալի ամեն մի Աստծո զավակի, ամեն Աստծո անունը կանչողի եւ նրան հավատացողին, ասում է, եթե այսօր նրա ձայնը լսես, վստահ եմ, որ դու կարող ես, եթե քո լսելիքները, քո հոգու ականջները բացես, Աստված այսօր խոսում է քեզ։ Եվ նա կարող է խոսել քո հետ։ Ասում է, եթե այսօր նրա ձայնը լսես, մի խստացու քո սիրտը, մի փակիր քո սիրտը նրա առաջ, մի ասի, Տեր, այսօր ժամանակը չի, մի ուրիշ օր, մի քիչ հետո, ես գործն էլ անեմ, ես բանին էլ հասնեմ, երեխեքիս ամուսնացնեմ, հետո եթե Աստված այսօր որոշել է քո հետ խոսի, ուղղակի ասա անդրադառնա եւ ամեն։ Ասա Տեր, խոսի ինձ հետ եւ օգնիր ինձ իրականացնելու այն նպատակները, այն ծրագրերը, որ դու ունես իմ կյանքի մեջ։ Տեր, խոսի ինձ հետ այն նպատակների մասին, որ դու ունես իմ միջոցով քո եկեղեցում իրականացնելու։ Խոսիր այն նպատակների և ծրագրերի ու տեսիքների մասին, որ իմ միջոցով ունես անելու իմ ընտանիքի, իմ հարազատների, իմ քաղաքի մեջ, իմ երկրի մեջ։ Մի սահմանափակիր Տիրոջը միայն քո անձով, Աստված քո համար այդ նպատակներում։ Աստված քեզ տանում է աշխարհի միջով, քայլել է տալիս
հանապատներով, դժվարություններով, տարբեր ազգերի միջով, որպեսզի դու նրան ցույց տաս, ի ցույց դրես աշխարհին քո Աստծո։ Իսրայելը կանչված էր Աստծուն և նրա զորությունը, նրա հրաշալի գործերը ազգերի մեջ ցույց տալ։ Դուք ամեն մեկը, ես կանչված եմ Աստծո զորավոր գործերը ցույց տալու աշխարհի մեջ։ Եվ ասեցիր, կանչի ինձ, և ես քո նեղության մեջ պիտի քեզ պատասխան տամ, և ես քո դժվարությունների մեջ պիտի գամ և քեզ ազատեմ։ Մենք այսօր մեր դժվարությունների և նեղությունների մեջ, մեր հոգսերի ու մտածմունքների մեջ կանչում ենք քո Սուրբ Անձանց, որ վեր ամենամուններից, որ բարձր ամենամուններից, որ այդ անվան մեջ կա զորություն և իշխանություն, որ այդ անվան առաջ խոնարհվում է ամեն ծունկ, որ այդ անունից վախում են դժոխքի ամեն զորությունները, և նրա առաջ խոնարհվում են երկնքի ամեն զորքերը։ Մենք այսօր կանչում ենք այդ անունը մեր կյանքերի մեջ, մենք այսօր կանչում ենք այդ անունը մեր իրավիճակների վրա։ Չգիտեմ, սիրելի Աստծո զավակ, ինչ գերություն ունես, ինչ դժվարություն և խնդիր ունես, ինչն այսօր քեզ բռնանում և չարչարում, ստիպում քեզ աշխատել իր օգտին, այլ ոչ Աստծո օգտին, արքայության օգտին։ Ուզում եմ այսօր դրանց վրա հռչակես Աստծո անունը։ Ամեն։ Հռչակիր դրանց վրա Եհովա Նիսի անունը, և ասա. Տերը իմ դրոշն, իմ հաղթության դրոշն, ես կանչում եմ նրա հաղթությունը իմ կյանքի մեջ, ես կանչում եմ նրա հաղթության զորությունը իմ կյանքի մեջ, ես կանչում եմ նրա հաղթության զորությունը իմ ընտանիքի մեջ, իմ իրավիճակների մեջ, և հրճակում եմ ազատություն, և հրճակում եմ բժշկություն, հրճակում եմ ազատագրում ամեն իրավիճակներից և դժվարություններից։ Որովհետև ինչպես Պողոսն ասում, Տերը կարող է ազատել մեզ ամեն չարմանից։ Սիրելիս, ուզում եմ, որ այսօր քո որոշումը թարմացնես քայլելու այն նեղ ճանապարհով, քայլելու այն ճանապարհով, որի անունը Հիսուս Հիսուս ասեց, ես եմ ճանապարհը, և ես եմ ճշմարտությունը, և ես եմ կյանքը։ Եվ նա ասեց, եթե որդուն հավատակ այդ որդին, որ է ճշմարտությունն է, նա իրականապես կարող ասես ազատ արձակել։ Ուզում եմ այսօր քո հավատքի դավանանքից ամուր բռնես։ Աստծո այն խոստումները, որ քո կյանքում երբևից է հնչելը, անձամբ Աստծո բերանից, նրա խոստումը խոսքի միջոցով, թե նրա ծառաների կողմից քո կյանքում հրճակնակած ամեն խոստումից, ուզում եմ այսօր հավատքով ամենայնես։ Եվ այդ հավատքի քայլով առաջ գնաս, բարի պատերազմը պատերազմելով առաջ գնաս, չընկրկես և հետ չնահանջես, ամեն իրավիճակում առաջ գնաս, որովհետև Տերը քո հետ է, որովհետև ամենակարողի զորությունը քեզ հովանի է, և նա կարող է քո կյանքում ամեն անիրական թվացողը իրականանալի դարձել։ Եթե Մարիամի կյանքում, որը կույս էր և հնարավոր չէ, որ նա զավակ ունենալ,
եւ աստված նրան այդ անհնարինը հնարավոր դարձրեց նրա կյանքի մեջ։ Եթե դու մտածում ես քո կյանքում ինչ որ մի բաներ այլևս ցույց չի տալիս, որ դու ունենաս այդ օրհնությունները քո կյանքում, ծնունդ դաս այն օրհնություններին եւ խոստումներին, որ աստված քեզ համար խոսել է, քո ընտանիքի համար խոսել է, քո սերունդների համար խոսել է, բայց դու նայում ես քո չորությանը, դու նայում ես քո անկարողնակությանը, ուզում եմ սիրելիս քեզ հորդորել, նայիր Աստծուն։ Քո հայացքը բարձրացու դեպի Աստվածը եւ ասա Տեր, ես ուզում եմ տեսնել քո զորավոր ձեռքը իմ կյանքի մեջ։ Ինչպես Եգիպտոսը տեսավ քո զորավոր ձեռքը Իսրայելի կյանքի մեջ, ուզում եմ այսօր աշխարհը տեսնի իմ կյանքում քո զորավոր հրաշքները, քո զորավոր միջամտությունը, քո բժշկարար զորությունը, քո ազատագրող զորությունը, եւ ես գալիս եմ քեզ պաշտելու եւ երկրպագել։ Մեր ամեն կարողությամբ եւ մեր զավակներով, մեր սերունդներով, մեր ստացվածքով ամեն ինչով քեզ պաշտենք Տեր։ Hallelujah.
Եվ ուզում եմ վերջում նորից Պողոս առաքյալի այս խոսքերը կարդալ եւ հորդորել քեզ. Հրճակիր քո կյանքի մեջ սա, իսկ Տերը իմ կողքին կանգնեց։ Ամեն։ Եվ նա ազատեց ինձ։ Ամեն։ Ամեն։ Ամեն ժամանակ որ իրավիճակներին մեջ սա, Տերը իմ կողքին է եւ նա ինձ ազատում է, եւ նա պիտի տանի այն խոսքները, որ ինձ տվել է։ Ամեն։